Իրեւ արդեն առիթ ունեցել են խոսելու արտահայտ ընտրությունների գնալու իշխանության եւ ընդդիմության, այդ թվում եւ խորհրդարանական եւ արտախորհրդարանական ընդդիմության օրակարգերի տարբերության մասին։ Եթե շատ հակիրճ, ապա իշխանությունը ցանկանում է ընտրությունների գնալ Նիկոլ Փաշինյանի վարչապետության պայմաններում, ընդդիմությունը առանց Նիկոլ Փաշինյանի։ Իշխանությունը մտմտում է փոխել սահմանադրությունն ու խորհրդարանին ինքնալուծ արվելու մեխանիզմ ստեղծել, ընդդիմությունը պահանջում է եւ փորձում է հասնել վարչապետի հրաժարականին, չբացառելով նաեւ կոշտ միջոցները։ Այլ կերպ ասած, ոչ մի ընտրություն առանց նախապես Նիկոլ Փաշինյանի հրաժարականի։ Այս համապատկերում բավական ուշագրավ էր Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի հայտարարությունն այն մասին, որ եթե արտահայտ ընտրությունները լինեն, ապա նա կմտնի ընտրապայքարի մեջ, կմասնակցի ընտրություններին, ինչքան էլ որ այս փուլում ընտրություններ անցկացնելը վտանգավոր է։ Հակառակ դեպքում Ռոբերտ Քոչարյանի խոսքով հնարավորություն կտանք այս մարդկանց վերահաստատել իրենց իշխանությունը։ Եվ ստեղծվեց մի իրավիճակ, երբ հավանական արտահերթ ընտրություններին մասնակցելու հարցում տարբեր են փողոցի ընդդիմության, ազգային փրկության շարժման և երկրորդ նախագահի մոտեցումները։ Եվ ահա նախորդին տեղի է ունեցել ազգային փրկության ճակատի առաջնորդների հանդիպումը, որին մասնակցել է նաև Ռոբերտ Քոչարյանը։ Գլխավոր հարցն այն էր, թե արդյոք այդ հանդիպման ժամանակ հնարավոր կլինի գալ ընդհանուր հայտարարի։ Ռոբերտ Քոչարյանը կմիանա ազգային փրկության շարժման օրակարգին, թե հակառակը։ Դատելով Քոչարյանի հայտարարությունից նա հազիվ թե միանար, հիշեցնեմ, նա հայտարարել էր, թե ունենք քաղաքական պայքարի համար անհրաժեշտ ամբողջ գործիքակազմը, կա նաև թիմ, մասնակցելու ենք և կրելու ենք։ Մյուս կողմից էլ դատելով դաշնակցականների, հանրապետականների և մյուսների նախընթաց հայտարարություններից, նրանք ևս չէին պատրաստվում փոխել իրենց օրակարգը։ Հանդիպումը կայացավ, հանդիպումից հետո որևէ հայտարարություն չեղավ, մանրամասները հայտնի չեն, սակայն շարժման առաջնորդների մեկնաբանությունները հնարավորություն տալիս են որոշակի եզրահանգումների գալու համար։ Հայրենիքի փրկության շարժման համակարգող Խոյդա Գերագույն Մարմնի ներկայացուցիչ Իշխան Սաղաթելյանը հայտարարել է, որ իրենց ճանապարհային քարտեզում որևէ բան չի փոխվել, այն շարունակում է մնալ նույնը։ Այն է վարչապետի պաշտոնակություն կամ հեռացում, ժամանակավոր կառավարություն, արտահերթ խորհրդարանական ընտրություն։ Արձանագրենք, առնվազն այս փուլում Ռոբերտ Քոչարյանի և Հայրենիքի փրկության շարժման օրակարգերը տարբեր են, համաձայնություն չկա, բայց դե քաղաքականության մեջ երբեք միասա երբեք։ Լավ մնացեք։